Ինչու է առողջապահության նախարարության հատուկ հանձնախումբը գործուղվել մարզեր, ինչ են ստուգում։ Առողջապահության վարչության պետը այդ ստուգումները բնորոշում է մշտադիտարկում բառով։ Ինչ է սկսել դիտարկել նախարարությունը մարզերի հիվանդանոցներում։ Նախարարությունը լրիվ այդ լիազորությունն ունի, որովհետև ինքն է այդ օրենքի հեղինակը, նախարարն է այդ օրենքի հեղինակը եւ նրանք պես ասած դա իրենց ֆունկցիաների մեջ է մտնում մշտական անցկացնել մշտադիտարկում տեսնեն իրենց օրենքը մնացել է թղթի վրա թե կիրառվում է կամ եթե կիրառվում է ըստ ստեղծված նորմատիվների թե ուղղակի ձևականորեն Հանձնախումբը շրջել է պարզելու համար համավճարի համակարգը ինչպես է կիրառվում հիվանդանոցներում, իսկ արդյունքում համավճարի համակարգ ուսումնասիրողները հայտնաբերել են բոլորովին ուրիշ բան, թե սանիտարական վիճակը հիվանդանոցներում նորմալ չէ։ Խոսքը տվյալ դեպքում Գյումրու Սամարիթեր հիվանդանոցի մասին է։ Հիվանդանոցում նշում են, որ ներարկիչներ են տեսել սեղանի վրա, այն էլ մաքուր տուփերով։ Ծած էստեղ գիշերվա քույրը վերցնեք որ տեղավորել։ Դարակներն որ իրանից հետո եկող 3 օր եղնի։ Ու կան ոստեղ լիքը թազա շպրիծ է դրած ու տեղ։ Դիք լավ չէ։ Եղավ դիտողություն սրտաբանական բաժանմունքի մանիպուլյացիոն կաբինետում, բուժքույրական կաբինետում հերթապա սանիտարական ուրեմն վիճակի անմխիթար լինելու կապակցությամբ կոնկրետ շպրիցներ սեղանին, որոնք որ ընդամենը հաշվառման փուլում են եղել, աղբամանը ստերոգույթին դադարված չի եղել, այդ կապակցությամբ դիտողություն է արվել։ Սեղանի վրա թափված են իրեն աշխատանքային սեղանի վրա բնական է, ասենք շպրից է եւ այլն հավաքված։ Դե հիմա աշխատանքի համար մեր բուժքույրերը կամ բժիշկները հազար մի միջոցներ ծանոթներ են գտնում եւ այլն գալիս ստիպում են գիշեր որպեսզի լավ են աշխատելու իբրև թե եւ ինչի համար նա պիտի ամեն մարդ իր աշխատանքը պիտի ճիշտ կատարի ես միանգամայն համաձայն եմ մեր առողջապահության նախարարության այդ մշտադիտարկման եզրակացությանը դա առօրյա դիտողությունները որը արվել է որը շտկվել են ովքեր թույլ են տվել պատժվել են դա այդպես լինում է պետք է մեկը խրախուսվի մյուսն է պատժվի Ինչ է նշանակում պատժել, ինչու են պատժում բուժաշխատողին։ Բոլորովին վերջերս Երևանի հիվանդանոցներից մեկի բուժաշխատողները սկսեցին բարձրաձայնել, թե պարոն վարչապետ, նախարար, ուր են ձեր խոստացած փողերը։ Ավելի ուշ սկսեցին դժգոհել նաև մարզերում, թե 2 անգամ աշխատավարձի բարձրացման մասին խոստումները, որ շռայլվում էր համավճարի համակարգին անցնելուց առաջ, անկատար են մնացել։ Դրա համար նախորդ սկսել են ճիպոտահարել մեզ, որ վախենանք աշխատանք կորցնելուց, որ զգոն լինենք ու բարձր աշխատավարձ էլ չակնկալենք, ասում են բուժաշխատողները։ Խնդիրը համավճարների հետ կապված ընթանում է։ Ես ես իմ կաբինետում նստած իմ մոտ բողոքի այցեր չի եղել, այսպես միտինգային, այսպես ցույցեր չի եղել, մարդկանց տրամադրությունը նույնն է, կան անհարթություններ, բուժաշխատողներից որոշ մասիկ դժգոհում են իրենց աշխատավարձի քանակը, որ մնացել է նույնը կամ փոքր պակասել կամ ավելացել է ոչ այնքան ինչքան ակնկալում են, մյուսներն էլ ավելի շատ է ավելացել, դա արդեն մեր ներքին խնդիրներն է, հիմա ով ինչքան աշխատում է, այնքան էլ վճարվում է։ Առերևույթ տպավորությունն այնպիսին է, որ հանձնախումբը ինչ-որ բան փորձել է գտնել, թերություն, որը մեծ հնչեղություն կունենա հասարակության շրջանում եւ կստիպի խոսել նախարարության արդյունավետ աշխատանքի մասին եւ որպիսի այդ ձեռնարկը ավելի խորհրդավոր տեսք ստանա, ստուգումներն իրականացրել են գիշերով։ Շիրակի մարզի առողջապահության վարչության պետն ասում է, որ հատկապես այդ ոճն իրեն շատ է դուր եկել։ Հիմա էլ ինքն է սկսելու գիշերային ստուգումները հիվանդանոցներում։ Եթե հեռուստատեսությամբ լսողներ կլինեն իմ գոլեգաները, ես էլ եմ պատրաստում առաջիկայում գիշերվա ժամին այցելություններ կատարեմ այս կամ այն բուժ հիմնարկը։ Տեսնեմ ինչ է կատարվում վերջապես։ Պետք է դա հիմնարկ է, որը աշխատում է ամբողջ օրը 24 ժամ է աշխատող հիմնարկություն է, այո, հիվանդանոցը դա այնպես չի, մինչև ժամը 5 աշխատես դուռը փակես եւ գնաս։ Չտեսնենք, բաց երեկը հասկացանք, տնօրենը տեղում է Բաժնի վարիչները տեղում են, ամեն ինչը լավ է, կարծես, գեղեցիկ, կոսմետիկան լավ, ամեն ինչը։ Չգանք տեսնենք գիշերվա կեսին այդ մարդը ինչով է զբաղվում, ինչպես է աշխատում։ Քրիստինա Մկրտչյան, Համբարձում Պապոյան, Մարտուն Գրիգորյան, Գալանյուս։